Թանկագին հայրենակիցներ, սիրելի բարեկամներ, քույրեր եւ եղբայրներ, աշխարհասփյուռ հայություն, այլ ազգի մեր բոլոր քույրեր եւ եղբայրներ, բարի կամքի մարդիկ։ Դուք գիտեք, որ ավարտվեց այսպես կոչված մեր դատավարության նաև վերաքննիչ փուլը։ Դե ինչ դատավարություն, սա մի թատրոն էր, որի սցենարը գրված էր նախօրոք։ Նույնիսկ չհամարձակվեցի սխալները շտկել, տարրական սխալներ։ Այսպես օրինակ ներկայացնելով ներկաներին, վերջի ուրեմն նիստը մեր, երբ որ թողեցին այդ վճիռները ուժի մեջ, իմ պաշտպաններին ներկայացրին հին կազմով։ Այն դեպքում, երբ որ նրանք փոխվել էին այս դատավարության ժամանակ, այսինքն ոչ միայն հարկ չհամարեցին ստուգել, այլ նաև չհամարձակվեցին փոխել նախօրոք գրված սցենարը, նույնիսկ շտկել այն սխալները, որը այնտեղ կան։ Սա է իրավիճակը։ Սա զուտ ֆորմալ մի ուրեմն փուլ է, որը պետք է անցնեինք, որպեսզի հետագայում եւս այն օգտագործենք միջազգային դատարան դիմելու համար։ Որևէ էական տարբերություն իսկապես չկա։ Նույնիսկ սկզբնական փուլում տեխնիկական որոշ թվացող տարբերություններ էին, որը իրականում քաղաքական են։ Այսպես օրինակ հայտարարությունը, որ կլինի դատավարություն, չի հրապարակվել մինչև դատավարությունը, այսինքն այն տվել են post factum ամսի 27-ին։ Այն դեպքում, երբ որ մեր առաջացյալ դատարանը, երբ որ սկսեց իր աշխատանքը, 11 օր առաջ էին տվել այդ ամենը։ Հետևաբար արդեն իսկ մենք տեսանք, որ տարբերություն կա։ Բացի դրանից տվել են այդ հայտարարությունները ամսի 27-ին, երբ որ իրենց տոնն էր, իրենց կրոնական զոհաբերության տոնը։ Իսկ երբ որ մեր առաջացյալ դատարանում հայտարարությունը հնչեց, հունվարի 6-ն էր, այսինքն մեր Սուրբ Ծննդյան օր։ Պարզ է, որ սա շահարկում է մեր հոգևոր կրոնների եւ տոների, կրոնական այդ տոների եւ ինքնին անթույլատրելի է։ Բայց Աստված ամեն ինչ տեսնում է, հետեւաբար ամեն ինչ պարզ կլինի հետագայում։ Ինչ ասենք, նաև որևէ ուրեմն քաղաքացիներ չէին մասնակցում, մասսա չկար այսպես հանրության ներկայացուցիչներ։ Այն դեպքում, երբ որ առաջացյալ դատարանում մոտ 200-300 հոգի ամեն անգամ ներկա էին։ Իհարկե նրանք բոլորը սելեկտիվ ձևով էին ուրեմն բերվում այնտեղ հատուկ ավտոբուսներով, մենք տեսնում էինք դա։ Բացի դրանից ըստ որոշ տվյալների նաև լավ վարձատրում էին իրենց, բայց այս անգամ չկար ոչ մեկը, ինչի որովհետև նրանք երևի տեսնում են, պատճառներից մեկը այն է, որ ինչպիսի չարաշահումներ են կատարվում այնտեղ, տեսնում են իրենց կողմի թույլ դիրքերը, մեր ինքնապաշտպանությունը եւ մեր համառությունը եւ այդ ինքնապաշտպանության որակը, եւ բնական այս ամենը ներթափանցում է նաև իրենց հասարակություն, ուզած չուզած։ Հետևաբար արգելել են այդ մարդկանց մասնակցությունը։ Նաև շատ հետաքրքիր է, որ այնպիսի գաղափարներ են շրջանառության մեջ դրում, որ անհնարին է ուղղակի դա պատկերացնել։ Օրինակ, որ մեկի կողմից կատարված հանցագործությունը ավտոմատ բոլորի վրա է, ուրեմն բոլորին է վերագրվում, կամ որ պետք է սուտ ասել, սուտը օրինական է, կամ այնպիսի գաղափարներ, որ կրկնում եմ, միջազգային հանրության պատմության մեջ ընդհանրապես անհնարին է պատկերացնել։ Օրինակ ինձ ավելացրել են երկու ցմահ հոդվածներ, որը չկար երբևիցե, որևէ անգամ չէր հիշատակվում ամբողջ դատավարության ժամանակ առաջի ատյանի։ Բայց ես դա տեսա, երբ որ մեզ տվեցին արդեն դատավարությունը ավարտվելուց հետո, մի շաբաթ հետո, այսպես կրճատ գրությունը այդ ամենի։ Հասկանում եք, սա անթույլատրելի երևույթ է։ Ես խնդրեցի, որպեսզի նաև մեր ելույթները, թե առաջի ատյանի դատարանում վերջ խոսքը, թե այս դատավարության հիմնական ելույթները տեսատարբերակով փոխանցեն իրենց մարդու իրավունքների պաշտպանին, բայց մերժեցին։ Ասում են, որ բաց դատավարություն է, բայց մերժում են նույնիսկ իրենց մարդու իրավունքների պաշտպանին, ուրեմն այդ ամենը տրամադրել։ Հետևաբար նման երևույթներ կան, կլինեն եւ պարզապես պետք է այս ամենը հաշվի առնենք եւ իմանանք ինչ է կատարվում իրականությունում։ Հետաքրքիր երևույթներից մեկը այն է, որ փոխվել են նաև պաշտպանները, սա 5-րդ եւ 6-րդ պաշտպանն այսքան ժամանակվա ընթացքում փոխվել է, եւ մեկը փոխվել է հենց վերաքննիչ դատարանի մեկնարկի օրը, մյուսը 6-րդ նիստի ժամանակ։ Ինչ ասեմ, ես փորձել եմ իմանալ ինչն է պատճառը, ասել են առողջականը։ Նույնիսկ դատարանում դատի ժամանակ ասել են միացրեք, տեսազանգով կապվեք հետներ, ես ուզում եմ անձամբ տեղեկանալ ինչպես են։ Իրենք իհարկե խառնվել են, չեն միացրել, ասել են, որ կյանքներին վտանգ չկա եւ այլն եւ այլն։ Այս պարագայում կուզենայի հիշեցնել մի շատ հետաքրքիր նախադեպ. 1976 թվականին Կալիֆոռնիայի վերաքննիչ դատարանը բեկանել է առաջի ատյանի դատարանի որոշումը Լեսլի Վան Հաուտենի գործով հայտնի, շատ հանրահայտ, որովհետև նրա դատավարության մոտավորապես կեսին պաշտպանը փոխվել է, եւ թեպետ նոր պաշտպանը ծանոթացել է բոլոր գործերի ատյանագրություններին, միայն նրա պատճառով, որ նա հնարավորություն չուներ անձամբ տեսնելու իր ուրեմն նախորդի ժամանակ ուրեմն դատարանում ելույթ ունեցող բոլոր վկաներին անձամբ, այդ իսկ պատճառով դատարանը բեկանել է որոշում։ Իսկ այստեղ նման բաներ չկա, որովհետև Ամերիկա պարզ է, ժողովրդավարական կայացած երկիր է, իսկ այստեղ գլխավոր դատավորը, այսինքն դատարանի նախագահը, ով վարում է գործը, ուղիղ ենթատեքստով ուղիղ ուղղակի ասում է, որ ինչի եք այստեղ բողոքում առաջի ատյանի դատարանից, այն ամեն ինչ կա գրված արձանագրությունների մեջ։ Մի քանի անգամ է ասել։ Հետո էլ ասում է արձանագրությունները ամեն ինչ չէ, որ զետեղում է արձանագրությունների մեջ։ Ես հարց տվեցի, իսկ ով է որոշում, ինչ է զետեղում։ Դուք 4 դատավորները, դատախազության ներկայացուցիչները, տեխնիկական աշխատակիցները խառնվեցին, ինչ որ սկսեց անկապաներ խոսել։ Սա է իրավիճակը ընդհանուր առմամբ։ Եվ սա շատ բանի մասին է խոսում, իհարկե ցույց է տալիս բուն իրավիճակը, այնուհետև իհարկե ամեն մի պահի չէին թողում, որպեսզի ելույթը շարունակեն, կտրում էին, խանգարում էին, ընդհանուր առմամբ այսպիսին է մի շարք հետաքրքիր ուրեմն երևույթներ, որը անպայման պետք է նայել մեզ համար, նաև միջազգային դատարան։ Այն հետաքրքիր իհարկե զարգացումներից է նաև այն, որ այստեղի պաշտպաններից մեկը հայտարարել է, որ չեն ուզում իրենք, որպեսզի գործը հասնի միջազգային դատարան, որովհետև մեղադրանքների ավելի քան 95%-ը շինծու է և որևէ ապացույց չկա։ Եվ իսկապես դա այդպես է, բերեմ մի կոնկրետ օրինակ, մասնավորապես ինձ ցմահ են նշանակել մի հոդվածով, ըստ որի ես փորձում էի տապալել այստեղ իշխանությունը, բռնի կերպով զավթել իշխանությունը այս երկրում, սահմանադրությունը տապալել և այլն։ Հիմա ես հարց եմ տվել այդ քննարկումների ժամանակ, արդյոք կա որևէ ապացույց, որ ես լինելով այստեղ մասնակցել եմ ձեր իշխանության համար պայքար։ Եթե այդպես է, ուրեմն պիտի ամբողջ ձեր երկրով մեկ ինձ ունենայի համախոհներ, ինչ որ կազմակերպության բջիջներ և այլն։ Իհարկե որևէ պատասխան չկա։ Եվ ինչն է հետաքրքիր, որ տալիս են ցմահ, բայց մեկ անգամ գեթ ոչ հետաքննության ընթացքում, ոչ էլ առաջի ատյանի դատարանի դատավարության ընթացքում, ոչ այստեղ նման հարց չեն տվել։ Ես էլ հարց եմ բարձրացրել, կան որևէ մեկը, որովհետև ամեն շաբաթը մեկ մեկին այստեղ ուրեմն բռնում են դրա համար, որ մեր անունը կտար այստեղ։ Ասեցին ոչ։ Հիմա այս պարագայում ինձ մեղադրում են և ցմահ են ուզում տալ։ Հետաքրքիր է նաև այլ երևույթներ ևս, նու մասնավորապես ասենք, այս դատարանում բոլոր մեր բողոքները, որը և վեճերը, որը եղել է, ասենք, մեղադրող կողմի հետ, 100%-ով բավարարվել է ի օգուտ մեղադրող կողմի։ Այն ժամանակ, երբ որ առաջի ատյանի դատարան փոքր-ինչ իրավիճակը տարբեր էր, օրինակ, 894 դրվագից մեր վեճերի 889, այսինքն 99.4%-ը բավարարվել է իհարկե մեղադրող կողմի օգտին, այսինքն այստեղ 0.6%-ով գերազանցել են այդ ցուցանիշը։ Ինչ ասեմ, ես շնորհակալություն եմ հայտնել նման որակի և քանակի սխալների համար, որովհետև սա մեզ համար շատ կարևոր է, որ դա կնպաստի նաև արդարության վերականգնմանը, քանի որ միջազգային դատարանում այս ամենը մենք կներկայացնենք։ Բավականին հատկանշական է, որ նաև ապացույցների տեղը օգտագործում են փոխարինիչներ։ Այն է ստեր, կեղծիքներ, քենացներ, իրենց քաղաքական այսպես տարբեր մոտեցումներ, կարգախոսներ և այլն։ Եվ ինչն է հետաքրքիր, մատնանշել ենք դա, որ ընդհանրապես իրավաբանությունը, իրավական համակարգը, առավել ևս դատարանը չի կարող լինել, ասենք, սննդի արդյունաբերություն կամ քիմիական, որտեղ փոխարինիչները պետք է օգտագործվեն։ Իսկ փաստերին և ապացույցներին փոխարինող որևէ բան չկա։ Իսկ այստեղ այս դատարանում այսպես է եղել ընդհանրապես իրենց մեր նկատմամբ իրենց մոտեցումները։ Եվ ավելին, այդ կեղծիքները, ստերը զետեղում են նաև իրենց ուրեմն արխիվներում, նույնիսկ երբ որ մենք փորձել ենք տեսնել գրառումները, բոլոր այդ ամենը, ինչ խոսել ենք, ինչպես է զետեղված իրենց փաստաթղթերում, տեսել ենք, որ մեր ասածը ընդհանրապես չեն էլ ներառում, կամ լավագույն դեպքում ներառում են խիստ կրճատված կամ աղավաղված։ Սա ոչ այլ ինչ է, քան իրավական ապարտեիդ, եւ այդպես էլ բնութագրեցի, քանի որ ինչ կարելի ասել, երբ որ պաշտոնապես հայտարարվում է, որ անհրաժեշտ է ընդլայնել, օրինակ, ոչ դիտավորյալ սպանությունների ցուցակը եւ շրջանակները, որպեսզի բոլորին մեղադրել սպանությունների մեջ, կամ որ ստուտ ասելը դա օրինական է։ Պարզ է ինչ է կատարվում։ Եւ այս ամենը իհարկե մատնանշվել է։ Այն, որ առողջականիս հետ խնդիր կա, ես նաեւ բարձրաձայնել եմ դատարանում եւ խնդրել եմ, որպեսզի այդ ամենը արձանագրվի։ Իհարկե կասկածում եմ, հասկանալի է, որ իրենք չեն ուզի, որ հատկապես ես գնամ, ասենք, միջազգային դատարան, ոչ խնդիրները չէ այնտեղ լինելու։ Եվ ասեմ, որ միայն իմ մոտ չէ առողջական խնդիրներ։ Մի շարք մեր ընկերների մոտ իրոք ողջ առողջական խնդիրներ կան։ Չնայած խնդիր կա առողջական, որոշ մարդկանց մոտ մեկ-մեկի մոտ է լինում, չգիտեմ, դա օբյեկտիվ բնական բնույթ է կրում, թե սուբյեկտիվ ոչ բնական, բայց հարցը դա չէ։ Իհարկե դա ինչ որտեղ սպասելի է, որովհետև մենք հո պայքարում ենք այս ուրեմն չար աշխարհում արդարության եւ ազատության համար, մարդու իրավունքների, իսկ դա հենց այնպես չի լինում։ Մի բան է իհարկե կանգնել, կանգնած պայքար, կանգնել ի ուրեմն պաշտպանություն արդարության աշխարհով մեկ։ Մեկ այլ բան է իհարկե նստել դրա համար, բայց իմացեք, չնայած նստած ենք, բայց ծնկաչոք չենք։ Եվ սա թող բոլորը իմանան։ Մնացածը ամեն ինչ նորմալ է, պինդ եղեք, թանկագին հայրենակիցներ, բարի կամքի մարդիկ։ Մեր հայրենիքին դեռ սպասում են ծանր դժբախտաբար երևույթներ, չեմ ուզում այստեղից դա ասեմ, պինդ եղեք։ Ամեն ինչ պետք է, որ եթե մենք դարձի գանք, նորմալ լինի։